Այս դիշովկե կենյանից տենում են, վրներս խնդում են, ժողովուրդ, հեն այսի մենք ենք, են էլ իրանք են, հեն այ տենում ես նայում են մեզի։ Նիկոլեք բրնեք քլնգում եք, արա Նիկոլը տուտ բրիչ չեմ գնացեք ուրիշ տեղ մանարեք, արա։ Ժողովուրդ պինդ կացեք, չվախնակ, մենք լստենք, ինչ եք խառնվե իրար, ախպեր, ինչ եք խառնվե իրար, ինչ եք ուզում իրարից, արա։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Շուշիի վերաբերյալ դավադրությունների մասին խոսակցությունները տեղափոխվում են քաղաքական մակարդակ։ Ինձ ասացին, որ ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, որ Շուշիի շուրջ դավադրություն է եղել։ Իբր թե հոկտեմբերի 28-ին, երբ Շուշին դեռ կանգուն էր, Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ է եղել խաղաղապահներ տեղակայել Լեռնային Ղարաբաղում, բայց ես այդ ժամանակ չեմ համաձայնել, եւ իմ համաձայնությունը եղել է այն ժամանակ, երբ Շուշին կորսված է եղել։ Այսինքն իբր պայմանավորվածությունն այդպիսին է եղել, որ Շուշիից հետո նոր ես կհամաձայնեմ խաղաղապահների տեղակայելուն, ասաց Փաշինյանը համարելով դա անհետեթություն, որն իր խոսքով կոնկրետ փաստերով է արձանագրվում։ Փաշինյանը նկատեց, որ ինքը ավելի վաղ մի շարք հարցազրույցներում հրապարակային կողմ է արտահայտվել խաղաղապահների տեղակայելուն։ Հավատացեք, ոչինչ չի ավարտվել, ամեն ինչ նոր է սկսվում, գրել է վարչապետի ավագ դուստր Մարիամ Փաշինյանը։ Ռուս խաղաղապահները Հայաստանից մեկնել են Լեռնային Ղարաբաղ, հայտնում են Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունից։ Եվ այսպես Ռուսաստանի նախագահ Պուտինը ողջունել է Հայաստանի վարչապետի եւ Բաքվի նախագահի միջև պատերազմի դադարեցման վերաբերյալ համաձայնությունը, որի մասին Հայաստանի Հանրությունը տեղեկացել է նոյեմբերի 9-ի գիշերը, եւ առ այս պահը շարունակում է գտնվել շոկային ազդեցության ներքո, հաշվի առնելով այն բովանդակությունը, որ կա պայմանագրում։ Բովանդակության մասին խոսվել է շատ, եւ անկասկած դեռ առիթներ լինելու են դրա մասին խոսելու։ Ուշադրության արժանի է սակայն մի հանգամանք. դրանում չկա անդրադարձ ահաբեկիչների մասին, այն ահաբեկիչների, որ ըստ անգամ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Նարիշկինի ստույգ հավաստիացման ներկրվել են Արցախյան հակամարտության գոտի մերձավոր արևելյան ռեգիոնից։ Նարիշկինը հայտարարում էր, որ այդ տվյալները միանգամայն հավաստի են եւ իրենց են հասել մի քանի տարբեր հատուկ ծառայություններից։ Եռակողմ համաձայնագրում չկա որևէ խոսք, թե ինչ պետք է լինի ահաբեկիչների հետ։ Բանն այն է, որ թեև Ռուսաստանն այդպես էլ որևէ ուղիղ հասցեականությամբ չի մատնանշել այդ հարցում Թուրքիայի ուղիղ մասնակցությունը, ու թեև չի մատնանշել Ադրբեջանի պատասխանատվությունը, բայց այդ ահաբեկիչներն ի վերջո օդից չէին ընկնում եւ չէին ընկնում ինչ-որ սև խոռոչ, այլ ընկնում էին Ադրբեջանի տարածք, որտեղ ճամբարվում էին եւ նետվում Արցախի դեմ գրոհի։ Իհարկե ներկայիս Ադրբեջանը այլևս մեծ վստահությամբ հնարավոր է բնորոշել սև խոռոչ։ Այդուհանդերձ հարցը մնում է բաց. ահաբեկիչները Ռուսաստանի Դաշնության համար վերացան, թե այդ կապակցությամբ Անկարայի հետ լինելու է առանձին խոսակցություն։ Համենայն դեպս տարօրինակ է այն անհանդուրժողականությունը, որ մինչ այդ հիշեցնում էին Ռուսաստանի Դաշնության պաշտոնյաները, եւ այն, որ նրանք մոռանում են ահաբեկիչներին իրավիճակի հանգուցալուծման մասին կարևոր փաստաթղթում։ Իդեպ, հայկական կողմը հիշել է, թե ոչ։ Ամեն ինչ լավ է լինելու, սիրելի հայրենակիցներ, պինդ եղեք։ ՌԴ արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ ռուսական կողմը սպասում է Հայաստանի եւ Նախիջևանի սահմանին Նախիջևանից խոցված ռուսական ուղղաթիռի դեպքի հետաքննության արդյունքին։ Դեպքը տեղի է ունեցել նոյեմբերի 9-ին, երբ հայտնի դարձավ դրա մասին ադրբեջանական կողմն անմիջապես ներողություն խնդրեց թյուրիմացության համար, ասելով, թե լարված իրավիճակ է, նախկինում այդ տեղերով ռուսական ուղղաթիռներ չեն թռչել եւ իրենց մտքով չի անցել, որ դա ռուսական է։ ՌԴ ԱԳՆ գոհունակություն էր հայտնել այդ ներողությունից։ Հայտնի է նաև, որ այդ միջադեպից ժամեր անց տարածվեց տեղեկությունը պատերազմի դադարեցման հայտնի որոշման մասին, որը ոչ միայն հայկական կողմի, այլ նաև Ռուսաստանի հերթական զիջումներ Թուրքիային։ Այժմ ՌԴ-ն ուղղաթիռի դեպքի հետաքննության արդյունքին սպասում է, որ ինչ անի, ինչ է ուզում պարզել Ռուսաստանը, երբ Ադրբեջանը խոստովանել է, որ ինքն է խոցել, որովհետև մութ էր, սահմանին շատ մոտ էր, հայ-ադրբեջանական իրավիճակն էլ լարված էր։ Հետաքննությունից էլ ինչ է սպասում ՌԴ-ն։ Արդյոք սպասում է տվյալներ, որ մեղադրի օրինակ անձնակազմին կամ որևէ այլ մեկի, սահմանին շատ մոտենալու կամ առանց ադրբեջանական կողմին նախազգուշացման թռիչք կատարելու համար։ Թվում է, թե դա աներևակայելի է, բայց ամբողջ հարցն այն է, որ կան ցավալի ու ոչ պակաս ողբերգական նախադեպեր։ Օրինակ Սիրիայում 2015 թվականին ռուսական ռազմական օդանավի խոցումը թուրքական օդանավից, 2016 թվականին էլ Անկարայում ցուցահանդեսի բացման
հաղորդմանը անվտանգության ծառայության անդամներից մեկի ձեռքով ՌԴ դեսպանի գնդակահարությունը տեսախցիկների առաջ։ Ընդ որում օդանավի միջադեպից հետո ռուս-թուրքական հարաբերությունն անցավ մի քանի ամիս սառեցման փուլով, իսկ դեսպանի սպանությունը տեղի ունեցավ հաշտությունից կարճ ժամանակ անց։ Երկու դեպքում էլ Ռուսաստանը որդեգրեց Թուրքիայի արդարացման դիրքորոշում, հայտարարելով, որ օդանավի խոցումն ու դեսպանի սպանությունն արել են երրորդ ուժեր, որոնք ուզում են փչացնել ռուս-թուրքական հարաբերությունը։ Իդեպ հատկանշական է, որ 2016-ի չստացված հեղաշրջումից հետո Էրդողանը սկսելով մաքրել զինված ուժերը, ձերբակալեց նաև այն ռազմական օդաչուին, որը խոցել էր ռուսական օդանավը։ Հայտնի է, որ Էրդողանը հեղաշրջման համար մեղադրում էր ԱՄՆ-ում գտնվող Գյուլենին, իսկ հեղաշրջումը տապալելու համար շնորհակալություն հայտնում իրեն ժամանակին զգուշացրած Ռուսաստանին։ Արդյոք Ռուսաստանի Դաշնությունը սպասում է Նախիջևանի սահմանին խոցված ուղղաթիռի դեպքի հետաքննության արդյունքին, որպեսզի հայտարարի, որ Նախիջևանից մի երրորդ ուժ է կրակել ռուսական ուղղաթիռի վրա, ռուս-թուրքական եւ ռուս-ադրբեջանական հարաբերությունը փչացնելու համար։ Պետք է Հայաստանը պաշտոնական մակարդակով կապվի ԱՄՆ նախագահի, փոխնախագահի, պետքարտուղարի հետ։ Հարց. Արդեն իրողություն է, որ ԱՄՆ նախագահ է ընտրվել Ջո Բայդենը։ Թրամփի իշխանության տարիներին այդպես էլ չստացվեց Հայաստանի եւ հայ համայնքի հետ խորացված հարաբերություններ ունենալ։ Բայդենի նախագահության դեպքում ինչ քայլեր պետք է ձեռնարկի հայկական կողմը։ Սասունյան. Առաջին լավ քայլը, որ արդեն արվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի շնորհավորական ուղերձն էր նորընտիր նախագահ Բայդենին։ Այն շատ տպավորիչ բովանդակությամբ ուղերձ էր, որտեղ ամեն ինչ շատ տեղին ասվում էր, թե Արցախի պատերազմի, թե ցեղասպանության ճանաչման, թե Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների բարելավման մասին։ Սա շատ լավ սկիզբ է եւ պետք է այս առաջին քայլը շարունակություն ունենա։ Թե ՀՀ վարչապետի, թե ԱԳՆ-ի, թե ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանի կողմից պետք է ամեն ինչ արվի, որ այս առաջին քայլերը ավելի հասունանան ու մնայուն լինեն, որովհետև ԱՄՆ նախագահը զբաղվում է երկրի 1001 խրթին հարցերով եւ չեն կարող սպասել, որ ինքը անի առաջին քայլը։ Պետք է Հայաստանը պաշտոնական մակարդակով կապվի ԱՄՆ նախագահի, փոխնախագահի, պետքարտուղարի հետ։ Բացի այդ, մենք մեծ թվով հայամետ քաղաքական գործիչներ ունենք, որոնք վաստակեցին ամերիկացիների վստահությունը եւ ամերիկահայությունը պետք է շարունակի իր լոբիստական աշխատանքները, մանավանդ Սենատի եւ ներկայացուցիչների պալատի միջոցով եւ անընդհատ հիշեցնենք մեր պահանջները։ Իրենք էլ իրենց հերթին ոչ միայն պետք է իրենց միջոցառումներն իրագործեն, այլ նաեւ երկրի նախագահին հիշեցնեն իր բոլոր խոստումները, որոնք նա տվել է թեկնածու եղած ժամանակ։ Հարց. Կարող ենք անցած տարիները կորսված համարել հայ-ամերիկյան հարաբերությունների համար, բացառությամբ կոնգրեսի կողմից հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևի ընդունման։ Սասունյան. Այո, դժբախտաբար նախագահ Թրամփը վերջին 4 տարիներին ոչ մի հետաքրքրություն ցույց չտվեց հայկական հարցերի հանդեպ։ Բացի այն բանից, որ ընտրություններից մի քանի շաբաթ առաջ, երբ մի խումբ հայեր ցույց արեցին նախագահի շտաբի առջև, ինքը դա նկատեց եւ նախքան ընտրությունները իր 3 ելույթներում բավական հաճո խոսքեր ասաց հայության մասին, մեր դրոշի մասին, թե ինքը սիրում է հայերին եւ մի բան անելու է։ Մենք չէինք հավատում այդ խոսքերին, որովհետեւ ինքը երբեք հայերի հետ մոտ չի եղել, կապ չի ունեցել ոչ մի հայկական հարցի հետ։ Ճիշտ հակառակը շատ մտերիմ է Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ եւ շատ բան է արել ի նպաստ Թուրքիայի։ Մենք չէինք սպասում ոչ մի բան եւ այդպես էլ եղավ։ Ինքը ոչ մի բան չարեց, ահավասիկ 40 օրից ավելի է պատերազմը գնում է եւ եթե Թրամփն ուզենար կարող էր մի հեռախոսազանգով կանգնեցնել Թուրքիայի միջամտությունը Արցախի պատերազմում։ Թրամփն ամեն օր խոսում է terroristների դեմ, իսկ Թուրքիան terroristներին հավաքել եւ ուղարկել է Ադրբեջան։ Հետևաբար պետք է որ Թրամփը ինքը կանգնեցներ terroristների առաքումը ոչ միայն հայերի համար, այլև ԱՄՆ-ի եւ ամբողջ աշխարհի համար, բայց դա էլ չարեց։ Թրամփը դեռ մնում է ԱՄՆ նախագահ մինչև հունվարի 21-ը, եւ եթե մինչև հիմա ոչ մի բան չի արել, հիմա էլ չի անելու։ Եթե որևէ բան անի անկախ նրանից թե ով է անողը, մենք միայն կուրախանանք։ Հարց. հայ-ամերիկյան հարաբերությունների խորացման առումով չպետք է լինեն երկկողմ հետաքրքրություններ, այսինքն Բայդենն ինքն էլ պետք է հետաքրքրված լինի, թե Հայաստանը պետք է ամեն ինչ անի, որ հետաքրքրություն առաջացնի ԱՄՆ ղեկավարի մոտ Հայաստանի եւ հայկական խնդիրների նկատմամբ։ Մենք տեսանք, որ Բայդենն ու Էրդողանը նույնպես մտերիմ են։ Սասունյան. Նախ ասեմ, որ այդ հարաբերությունները պետք է կառուցվեն երկուստեք։ Որևէ կողմը չպետք է սպասի, որ դիմացինը իր հետ կապվի։ Այս առումով ավելի մեծ բեռը մեր ուսերին է, որովհետև մենք փոքր երկիր ենք եւ մենք է որ պետք է հետապնդենք մեր շահերը, առանց սպասելու, որ Ամերիկան հետաքրքրություն ցույց տա։
Թե Հայաստանի ԱԳՆ-ի մակարդակով, թե վարչապետի, թե նախագահի, թե ԱՄՆ-ում ՀՀ դեսպանի մակարդակով, այդ կապերը պետք է պահվեն, պետք է հանդիպումներ, այցելություններ լինեն, ոչ մի առիթ չպետք է բաց թողնենք, պետք է նաև ամերիկահայ համայնքը կազմակերպությունները մնայուն կապի մեջ լինեն Հայաստանի ԱԳՆ-ի հետ, որպեսզի տարբեր ուղղություններով չաշխատեն։ Ինչ վերաբերում է Էրդողանի հետ Բայդենի հարաբերություններին, այդտեղ ահագին կեղծ ու սուտ լուրեր են տարածվում հայության շրջանում, մանավանդ այն հայերի կողմից, որոնք Թրամփի կողմնակիցներն են, ուզում են սևացնել Բայդենին։ Երբ որ մենք ասում ենք, որ Թրամփը թրքասեր է, իրենք էլ ցույց են տալիս մի քանի նկարներ, որ Բայդենը Թուրքիա այցելության ժամանակ Էրդողանի հետ հանդիպել է։ Գիտեք, որ երբ Բայդենը 8 տարի ԱՄՆ փոխնախագահ է եղել, այցելել է շատ երկրներ, անշուշտ հանդիպել է տարբեր երկրների ղեկավարների հետ, այդ թվում Թուրքիայի ու Ադրբեջանի նախագահների հետ։ Նա պարտավոր է եղել այդ հանդիպումներն ունենալ։ Այդ լուսանկարները ոչ մի բան չեն փաստում, չեն խոսում նրա թրքասեր լինելու մասին։ Ճիշտ հակառակը, մենք ունենք Բայդենի կողմից վերջին շաբաթներին զանազան հայտարարություններ, որ ինքը ամեն ինչ անելու է Հայաստանի համար, հայերի համար, Արցախի համար։ Նաև ինքը անցյալ տարվա դեկտեմբերին հարցազրույց տվեց New York Times-ին, որտեղ շատ ծանր խոսքեր է ասել Էրդողանի դեմ։ Ասում է, որ մենք ամեն ինչ պետք է անենք, որ Էրդողանը պաշտոնից դուրս գա եւ նոր ղեկավարներ կան։ Ասում է, որ պետք է Թուրքիան շատ թանկ գին վճարի իր արածների համար։ Նաև նման խոսքերով թվիթ է արել։ Թուրքական մամուլը վերջին ամիսներին անընդհատ մեծ մտահոգությամբ ու վախով գրում էր, թե ինչ է լինելու իրենց վիճակը, եթե Բայդենը հաղթի։ Թրամփն այնքան մոտ էր Էրդողանին, որ երբ Թրամփը հեռանա, Բայդենը առնվազն նույնքան մտերիմ չի լինելու, եթե ոչ բավական խիստ եւ հակառակ ուղղությամբ աշխատանքներ կտանի։ Այս առումով չի կարելի համեմատել Թրամփին ու Բայդենին։ Սար ու ձորի տարբերություն կա այդ երկուսի միջև Թուրքիայի հանդեպ վերաբերմունքի առումով։ Պարոն Շիրինյան, ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը Ղարաբաղյան հարցը քննարկել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, նաև Թուրքիայի նախագահի հետ։ Հետաքրքիր է հատկապես Թուրքիայի հետ քննարկումները մեզ համար ինչ վտանգներ են պարունակում։ Ռուս-թուրքական քննարկումներից մենք ինչ կարող ենք սպասել։ Շիրինյան, մենք մեր կռիվը պետք է առաջ տանենք, իրենք իրար հետ հարցեր ունեն, ինչպես 1920 թվականին։ Գործը մերն է, մեր հարցերը պետք է ինքներս լուծենք։ Այսօր գլխավոր հարց լուծողը հայկական զինուժն է։ Իբր թե Ռուսաստանը քայքայվել է եւ ուժ չունի թուրքերի դեմ խոսելու։ Դուք դրան հավատում եք, բայց մենք դրանով չպետք է զբաղվենք։ Երբ մենք իրադրությունը մեր պատկերացրած ձևով կարգավորենք, իրենք իրենց քայլերը կհամապատասխանեցնեն մեզ հետ։ Ես առաջարկում եմ, որ այս օրերին մամուլը չզբաղվի սրանով։ Ամբողջ համազգային ներուժը, բանակը, ուժային կառույցները պետք է դնել ադրբեջանական բանակը քայքայելու համար։ Ամբողջ աշխարհն ասում է, այս հարցը շատ է բարդ։ Ես հարցնում եմ, Ղրիմի հարցից բարդ է, թե թուրքական հարցից բարդ հարց է։ Ոչ մի բարդություն չկա։ Թույլ ենք բազար են անում։ Պետք է ուժեղանանք եւ վերջ։ Հարց. Ձեր կարծիքով Եվրոպան, ԱՄՆ-ն, նույն Իրանը ինչպես կվերաբերվեն այն հանգամանքին, որ այստեղ ռուսական խաղաղապահ ուժեր տեղակայվեն։ Շիրինյան. Կամինսկի խումբ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում։ Ինչ խաղաղապահ։ Ռուսներն ու թուրքերը այդ որոշումները չեն կարող չեղարկել։ Պետք է հանգիստ կռվել ու ջախջախել ոսոխին։ Մնացածի համար կա արտգործնախարարություն։ Թող զբաղվի այդ հարցերով։ Այդպես էլ չկարողացան աշխարհին հասկացնել, թե մենք ինչ ենք ուզում։ 30 տարվա մեջ չկարողացան ձևակերպել, թե իրենք ով են եւ ինչ են ուզում, որպես ՀՀ արտգործնախարարություն։ Մենք հասկանում ենք, թե ինչ ենք ուզում։ Հարց. Այսինքն նկատի ունեք, որ մեր պահանջները հստակ ձևակերպված չեն։ Շիրինյան. Բանակը ձևակերպել է։ Ադրբեջանը պետք է ջախջախվի ու այդ պետությունը պետք է վերածվի Ադրբեջանի դեմոկրատական դաշնային պետության։ Դա մեր քաղաքական իդեալը կարող է լինել։ Մնացածը մեզ համար կարևոր չէ։ Ամեն մեկը շագանակ է տաքացնում Արցախյան հակամարտության մեր լեգենդների արյունից իր բաժինն է ուզում վերցնել։ Բայց Հայաստանն անտեր չէ, ունի բանակ ու պետություն։ Իրար քիթ-քթի տված հարցեր են լուծում, բայց չմոռանանք 1921 թվականի ռուս-թուրքական բարեկամության ու եղբայրության պայմանագիրը։ Այդ պայմանագիրը վերացած է, իրենք գործում են այդ պայմանագրի շրջանակներում, բայց աշխարհը շատ է փոխվում։ Մեր տարածաշրջանում հայկական զինուժի գործողությունները իրավիճակ են փոխում։ Նորից կրկնեմ, հերիք է աշխարհի հարցերը քննարկենք, կենտրոնանանք ռազմաճակատի հարցերի վրա։ Իրենք իրար լավ գիտեն։ 1920 թվականի հիշողությունների համը բերաններն է, թե ինչպես Հայաստանը բաժանեցին։ Բայց կրկնում եմ, կան եռանախագահներ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ՀՀ իշխանություն։ Չինացիները համաձայն են, որ ռուսներն ու թուրքերը գլուխ գլխի տված հարց լուծեն։ Լավ կլինի, որ ռուսներն ու թուրքերը Ղրիմի հարց քննարկեն։ Այսօր առավել ակտուալը դա է։